Պարոն Վարուժան, դատարան, ես շատ կարճ կասեմ երկու բան ուղղակի։ Գիտեք, այդ քրեակատարողական հիմնարկում, որ նայում ես իրենց բուժկետը, այնտեղ ոչ մի սարքավորում, ոչ մի բան չկա, բացի ճնշում չափելուց։ Մի հատ բժիշկ է աշխատում, այն 3+2 ֆիլմը տեսել եք, որ ձեռ է տալիս, ասում է բռ, այդ մակարդակի մասին է խոսքը, ես որպես գյումրեցի հումորով էլ եմ խոսում այդ ամեն ինչը, 80 տարեկան տարիքն առած մարդը, չնայած քույրերն էլ շատ հոգատար բան են, բայց մասնագետ բան, այդպիսի բաներ չկա, այնտեղ ոչ մի բան չկա, ոչ մի սրտային, ոչ մի շաքարային, ոչ մի բան, այսինքն ի նկատի ունեցեք, կարող եք մի օր մարդ ուղարկեք, գնան տեսնեն, թե այնտեղ ինչ վիճակի մեջ։ Հետո բացի դրանից ես հիվանդությանը պետք է անպայման քայլել։ Այդ խցում քայլել չկա, 3 քայլ չես կարող, 3 քայլ չես կարող քո ոտքով քայլել։ Եթե առավոտ էլ բարձրանում ես ժամը 9-ին, բարձրանում ես, ուրեմն այդ պրագուլկի տեղը, որտեղ ասենք ընդամենը առավոտ ցուրտ է, հիմա նամանավանդ բարձրանալ չի լինի, ծունկան կոնենքով, չնայած հոգատար վերաբերմունք է մարդկանց կողմից, բայց ասենք պայմանները պայմաններ չեն։ Ի նկատի ունեցեք, ուղղակի երկու բան ասում եմ։ Հետո ես ընդհանրապես այս հիվանդությունների բաների հետ կապված էլ ես բժշկի էլ չեմ գնում մեծամասնությամբ իմ ապրած կյանքով, այդպիսի բնավորություն ունեմ։ Մինչև այստեղ ես չհասնի, բժշկի չեմ գնում կամ բան չեմ անում, ոչ էլ լալ եմ սիրում, ոչ էլ բան։ Շնորհակալություն։